համարա 6 տարի է մենք անցկացնում ենք Գարնանը մարտ-ապրիլ ամիսներին, անցկացվում է Ֆրանկոֆոնիայի երկամսյակ, որին իհարկե քաղաքապետարանը իր բոլոր կրթական, մշակութային կառույցներով, գրադարաններով ակտիվ մասնակցում է։ Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանում ֆրանսիական մշակութային քամին սկսվում է Ֆրանկոֆոնիայի սենյակից և տարածվում ամբողջ գրադարանում։ Հանդիպումների սրահում ֆրանսիացի երեք հեղինակներն են՝ Վալերի Բյուգո, Մարիոն Սիգո և Ստեֆանի Բինյոն։ Տարբեր մասնագիտություններ ունեցող և ներկա մարտահրավերների մասին իրենց մտքերը գրքերում ամփոփած կանայք խոսեցին ֆրանկոֆոն երկրներին միավորող ընդհանրությունների և մտահոգող խնդիրների մասին։ Հայաստանում և Երևանում եմ առաջին անգամ, ուրախ եմ, որ ֆրանկոֆոնիայի օրերի ընթացքում հնարավորություն ունեցանք հյուրընկալվելու մշակութային հարուստ ժառանգությամբ այս երկրում։ Երևանում անցկացվող ֆրանկոֆոնիայի երկամսյակը բացառիկ հնարավորություն է, երբ ազգերին միավորում է լեզուն և մշակույթը, ապա դա ամուր բարեկամության լավագույն ապացույցն է։ Երևանն իսկապես հրաշալի քաղաք է և ես անհամբեր կսպասեմ շուրջ 3000-ամյա քաղաքի հետ հաջորդ հանդիպմանը։ Ֆրանկոֆոնիայի օրերին Իսահակյան գրադարանում ավելի քան 2 տասնյակ տարբեր միջոցառումների շարքում ընդգրկված են ֆիլմերի դիտումներ, գրքերի ու հեքիաթների ընթերցանություն, հայտնի անձանց կողմից, նաև ներկայացումներ երեխաների համար երաժշտության ունկնդրում։ Ամեն տարի գրադարանում կազմակերպվում են ֆրանկոֆոնիայի միամսյակներ, այս տարի առավել ևս արդեն ֆրանկոֆոնիայի տարի է հայտարարված։ Ոչ միայն կենտրոնական գրադարանն է մասնակից այս ծրագրին, արդեն 3 տարի է Սահակյան գրադարանի բոլոր մասնաճյուղերը ունեն իրենց առանձին ծրագրերը, և մասնաճյուղերում ևս հանրային ընթերցողը տեղեկացված է լինում ֆրանկոֆոն երկրների մշակույթին, նրանց գրականությանը, երաժշտությանը, պատմությանը։ Այս կերպ նաև մենք փորձում ենք նաև ֆրանսերեն լեզվի տարածմանը օժանդակել։